Արա մենք պահանենք դրանք։ Ստեղ է, որտեղ։ Ինչ, ինչ։ 80 պիտի բացել, հա, 70։ 70։ 70 52, Ավետ Ավետիսյան 70։ Այո։ Վատ են արել ժողովուրդը։ Սենց, հա։ Սենց դանդաղ։ Ես ներկայացրել եմ իմ ծրագրերը։ Ես լրիվ ուրիշ Հայաստան եմ պատկերացնում։ Դեպ որ տեղի ունեցավ բախում, պետական կապիտալիզմ ոնց որ իրանք են փիլիսոփայորեն ձևավորել և մեր ժողովրդական կապիտալիզմի միջև։ Ու եթե գաղափարները վերցրես, այդ երկու գաղափարն է շրջանառվում և այդ բախում է։ Դա գաղափարական գետնի վրա։ Քաղաքական գետնի վրա իհարկե կարծում եմ ես քվեարկեցի Նոր Հայաստանի համար, որ վաղ թե ուշ պետք է ձեռնամուխ լինի։ Բոլորովին կարծում եմ, որ այն Հայաստանը, որ մինչև հիմա մենք ունենք վերջի տարիներին, այն իրեն սպառել է բոլոր առումներով։ Այն չի կարող զարգանալ, չի կարող առաջ գնալ։ Ունենք դեպքեր, մենք արդեն գիտենք Ստեփանավանից, կոնկրետ ընտանիքների ազգանուններով, այլ քաղաքներից բերում են լրացուցիչ ընտրացուցակներ քվեարկելու, այդ դեպքերը ուրեմն արդեն դառնում են ահազանգերի մասսայաբար։ Մենք գիտենք, որ այստեղ ոչ հեռու Շավորն էր, 27-27-ում ուրեմն մի նախկին թաղապետարանի բարձրաստիճան աշխատակից լկտիությունները ցուցաբերել են։ Մենք գիտենք, որ բերում են, ասենք, Արեշում։ Շատ Ում օգտին է, պարոն, ասել եմ, ահա։ Ում օգտին է ընտրակաշառքը, ունե՞ք տեղեկություն։ Երեք ընտրակաշառքը, ընտրակաշառքները ոնց ում օգտին է, իշխանության, ես եղել եմ հանրապետության հյուսիսում, պարզապես մարդիկ բոլորը դա ասում էին։ Մենք 1800 տեղամասից փակել ենք վստահված անձերով, շուտ 1200, ես կոնկրետ սա չեմ հիշում, բայց 1200 փակած։ Կլինեն տեղեր, որ չենք փակել։ Ну, հենց հիմա մենք, օրինակ, ամենաառաջինը մենք փորձեցինք պարզել, թե այդ պաշտոնյան, որ խախտում է, հաղորդեցինք և սպասում ենք կես ժամից, մի ժամից կենտրոնական ինչ արձագանք կտա, որովհետև դա լկտիություն է։ Ես ոչ չեմ կարող գնալ հաշվարկես այս մարդու անձնապես, այսինքն ինչ պիտի ասեմ։ Հաղթելու դեպքում պարզ է, պիտի մտածենք արդեն գրաֆիկ կազմենք։ Պարտվելուց հիմա չեմ ուզում մտածել, ես չեմ կարծում, որ ընդհանրապես կարող է լինել պարտություն, որովհետև ճիշտ ասած, մինչև 3-4 օր առաջ ավելի օպտիմիստ էի, բայց այդ մասսայական ընտրակաշառքները, որ ես տեսա, որոնք գյուղ առ գյուղ, բնակավար առ բնակավար, հաստատեցին։ Հետընտրական զարգացումներ հնարավոր են պարզել։ Դե գիտեք, քվեով կերևա, միանշանակ հա։ Ամենը դրական վերաբերմունք է, անցյալ այս կընտրեն, չէ, բոլորն ընդունում են, որ ասել միակ մոդելը, որ ալտերնատիվ ներկայացրել է, էս։ Պարոն Բագրատյան, Հաշված չունեմ։ Well, ես ինձ ասեցի, որ well, թերևս առաջի անգամ է։ Անում եմ մի բան, որ առաջի անգամ անում եմ։ Պարոն Բագրատյան, հետընտրական նիստ են։ Շատ բարդ է խոսել, ճիշտ ասած, առավոտվանից, գիշերվանից արդեն դա եմ մտածում։ Ճիշտ ասած, չգիտեմ, չգիտեմ, հուսով եմ չեն հիասթափեցնի հոբա վերջ։ Ես չեմ կարողանում հիմա, օրինակ, ասենք, հիմա Արեշից զանգում են, որտեղ բերում է երիտասարդությունը մեքենաներով, որտեղից է ճանաչում երիտասարդությունը, ասենք, սա չի լինում։ Հենց հիմա այս պահին անկեղծ ասած, մենակ դա եմ մտածում։ Թող ընտրություն լիներ, ով հաղթում էր, հաղթել։ Դա բացարձակապես կարևոր չէ։ Այնքան կարևոր է, որ Հայաստանում հաղթել։ Եթե արդար ընտրված թեկնածու հաղթել, ու ասենք սխալ, նույնիսկ եթե պարզվեր մի երկու ամիս հետո, որ այդ թեկնածուն չի եկել, հետո միևնույն է կփոխվի։ Կարևոր է, որ գնաս, փորձես բանը, իրա ճամփին։ Եվ եթե հանկարծ եկել է մեկը, որ հետո պարզվել է, այդպես էլ է լինում, որ հետո պարզվել է, որ ասենք լավագույնը չի, մի անգամ այս ընտրելու համը, որ պիտի բերեմ, դա կզգաստացնի նաև նրան, որ ընտրվել է։ Ոնց որ ինքը կարողացել է ընտրվել, այնպես էլ իրեն կարող են գցել։ Եվ դա կձգի իշխանություն։ Սա կարևորն էս է։ Մեր շտաբի պետի տեղակալն ասեց, որ նախորդ ընտրությունների գրաֆիկի հետ համաձայնում ենք, համեմատում ենք 5 տարի առաջ շատ մեծ ակտիվություն, շատ ավելի բարձր է։ Դե ես քիչ առաջ ասացի, օրինակ, բերում են, ասենք, Արեշում ավտոմոբիլները, ես Գյումրիից լուրեր այդպիսի, օրինակ, ասենք, Ստեփանավանից բերել են, չգիտեմ, ինչ-որ Անանյանների ընտանիք, որը բերել է Մալաթիա Սեբաստիա, ես ինչ ասեմ, հիմա ոստիկանությունը որպեսզի այսպիսի բան չլիներ, թող ընտրացուցակները կարգի բերեն, ընտրացուցակներից հաներ նրանք, ովքեր մշտական բնակիչ չեն, և աներ են, ինչ որ ես ասում էի։ Կլիներ, նոյեմբերին թող փոխեն ընտրական օրենսգիրքը, որպեսզի ցուցակները եղած մարդկանց թիվը իրական ընտրողների թիվին համապատասխաներ։ Իսկ ով քաղաքացի է, եկել է այդ օրը, կգան լրացուցիչ կստանան, կգան կքվեարկեն։ Իրանք դա չեն անում, ցուցակներում 600,000 ավել մարդ կա, և հիմա դե արի գնա քթի, էսի ավելի դու քվեարկես, թե լրացուցիչ քվեարկես։ Սա ստեղծում է։